Ողջ էին բոլոր նրանց, ովքեր իրենց օրը կրկին սկսել են մեզ հետ։ Այսօր էթիկայի եւ էսթետիկայի շրջանակում խոսելու են գործնական էթիկետից։ Մեր կյանքի հիմքում մեր կողմից ստեղծած տպավորությունն է մեր մասին։ Եթե ընտանիքում կամ ընկերների շրջապատում մենք շատ հնարավորություն ունենք եւ երկար ժամանակ մեզ ցուցադրելու, ապա գործնական հանդիպումների ժամանակ հնարավորությունները քիչ են։ Պետք է օգտագործենք ամեն վայրկյանը եւ հիշենք, որ կարեւոր է յուրաքանչյուր մանրուք։ Սկսենք հանդիպումը պլանավորելուց։ Ժամանակը կառավարեք այնպես, որ հանկարծ չուշանաք։ Հարգեք թե ձեր, թե դիմացինի ժամանակը։ Եթե հայ իրականության մեջ մենք հասնելուն պես կարող ենք բացատրել, թե ինչու ենք ուշացել, ապա աշխարհի տարբեր անկյուններում դրա կարիք այլևս չի լինի։ Նրանք ձեզ կարող են նաև չսպասել։ Չուշանալը ոսկե կանոն է համարվում։ Սակայն եթե իրավիճակն այնպիսին է, որ դուք ստիպված եք ուշանալ, ապա նամակով կամ զանգով զգուշացրեք եւ այս դեպքում պարտադիր ճշտեք։ Ուշացման դեպքում արդյոք հանդիպումը մնում է ուժի մեջ։ Հաջորդ կարևոր կետը դա հագուստն է։ Հանդիպման գնալիս միշտ փորձեք ընտրել իրավիճակին եւ մասնակցությանը համապատասխան հագուստ։ Ամեն ինչ կախված է ձեր ոլորտից, բայց անկախ դրանից մշտապես փորձեք ներկայանալ կոկիկ, հնարավորինս դասական ձևով։ Վստահ եմ շատերը հիշում եք հանրահայտ արտահայտությունը, որ մենք ունենք երկրորդ հնարավորություն թողնելու առաջին տպավորություն։ Դրա համար ճիշտ ընտրված հագուստը կարող է ձեր հաջողության սկիզբը լինել գործնական ոլորտում։ Հոսելով հագուստից չմոռանամ նշել ամենակարևորը. հարկավոր է գրել ոչ շատ բաց հագուստ, անկախ եղանակից։ Եթե արդեն հանդիպել եք, ապա կարևոր է նաև բարևելու եւ դիմավորելու հատվածը։ Կանայք ըստ էթիկետի առաջինն են մեկնում իրենց ձեռքը, իսկ եթե մի քանի հոգի են առկա հանդիպմանը, ապա սկսում է ցանոթացնել այն մարդը, ով հրավիրել է կամ ճանաչում է բոլորին։ Մենք հիմա մեր կյանքն առանց հեռախոսի չենք պատկերացնում, դրա համար եւս կան կանոններ։ Հեռախոսը հարկավոր է դնել կողքի, բայց եթե գործի բերումով է այն ձեզ հարկավոր, ապա զգուշացրեք, որ ընթացքում այն օգտագործելու եք։ Զանգերի դեպքում նախապես ներողություն խնդրեք եւ նոր պատասխանեք։ Մյուս կարևոր կետը՝ գործնական հանդիպումից առաջ կարգավորել ձայնը։ Ընդհանրապես հարկավոր է խոսել հստակ եւ մաքուր։ Ինչի համար է սա։ Մեր ձայնը մեր մասին ասում է ավելին, քան մենք մտածում ենք։ Ձայնի միջոցով ենք մենք փոխանցում ինքնավստահություն եւ կամք։ Сегодня в полицейском управлении Баффало едва не разразился скандал, когда мэр потребовал, чтобы Մշտապես հիշեք նաեւ, որ գործնական հանդիպման ընթացքում կամ հետո, առանց մյուսի համաձայնության, չի կարելի հրապարակում անել սոցիալական ցանցերում կամ տեղադրել մանրամասներ։ Դա կարող է դիտարկվել որպես ոչ պրոֆեսիոնալ մոտեցում։ Եթե առաջին հանդիպումն արդեն հաջող է անցել, դուք նոր աշխատանք եք գտել կամ նոր համագործակցություն, ապա հենց սկզբից գրավոր եւ հստակ պայմանագիր ունեցեք։ Դրա համար նախ հարկավոր է կետ առ կետ այն կարդալ, ուսումնասիրել ձեր երկրում տիրող օրենքները։ Եթե արդեն աշխատում եք, ապա կան նաեւ այլ կանոններ։ Ներկայիս իրականությունը մեզ թելադրում է շփվել ձայնային հաղորդագրությունների միջոցով, բայց դա դուք կարող եք ձեզ թույլ տալ աշխատանքային միջավայրում, երբ վստահ եք դիմացինի համար եւս օրինաչափ է, կամ գոնե մտերմության ու ցանոթության որոշակի սահման արդեն կա։ Խոսենք նաեւ գործնական նվերներից։ Այս դեպքում կարևոր չէ գինը, այստեղ պետք է լինի նպատակ եւ հետաքրքրություն։ Հավատացեք, հատկապես գումար ունեցող մարդիկ կարող են իրենց թույլ տալ գնել թանկարժեք նվերներ, բայց դուք հնարավորինս ուշադրություն դարձրեք առանձնահատկությանը՝ ճաշակին։ Նվիրեք այնպիսի իրեր, որոնք ձեռագործ են կամ տարբերվող, պարունակում են ազգային էլեմենտներ։ Եթե դիրք եք նվիրում, ապա փորձեք հեղինակի ստորագրությամբ տալ կամ ձեր։ Աշխարհի գրեթե բոլոր անկյուններում գործնական միջավայրում հարգալից նվերներ են համարվում խմիչքը եւ շոկոլադը։ Այս դեպքում եւս հարկավոր է նախապես ճշտել կամ փորձել հասկանալ դիմացինի նախընտրությունները։ Օծանելի կամ խնամքի միջոցներ նվիրել չի կարելի։
Բայց ելնելով ներկա ժամանակի թելադրանքից, մենք գիտենք, որ կան նվեր քարտեր, որոնք կարող ենք հանգիստ նվիրել։ Դե իսկ վերջում ուզում եմ հիշեցնել, որ ամենակարևոր կանոնը՝ միշտ շփտալ, լինել հարգալից։